Այսօր ժամը 10-ի սահմաններում ադրբեջանական կողմը սոտքի ուղությամբ խախտել է հրադադարը կիրառելով ԱԹՍ-ը։ Հայաստանի զինված ուժերի երկու զինծառայողներ վիրավորում են ստացել։ Մեկի վիճակը բավարար է, մյուսինը ծանր։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հայտնում է, որ այսօր վիրավորում ստացած երկու զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։ Ժամը 15-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Պաշտպանության բանակը հերքել ադրբեջանական կողմի պնդումը, թե պաշտպանության բանակի ստորաբաժանումները մայիսի 11-ի լույս 12-ի գիշերը կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Սոտքում 3 տեղի ունեցած փոխհարաձգությունը խաթարում է Հայաստանի եւ Ադրբեջանի առաջընթացը դեպի կայուն խաղաղություն, ընդգծում սահմանի երկայնքով ուժերի հետ քաշման անհրաժեշտությունը, հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն արձագանքել է ԱՄՆ-ի պետքարտուղարության փոխոսնակի հայտարարություններին, նշելով, որ մեր պահանջն է Ադրբեջանը պետք է դուրս բերի օկուպացիոն զորքերը Հայաստանի տարածքից։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ և տեսակցել սոտքի ուղղությամբ ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավորում ստացած զինծառայողներին։ Ադրբեջանի ապօրինի գործողությունները Բրյուսելում և Մոսկվայում նախատեսված հանդիպումները խաթարելու բացահայտ փորձ է, այս մասին հայտարարել է ԵԱԿ-ում Հայաստանի առաքելության ղեկավար Արմեն Պապիկյանը։ Մոսկվայում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը նախատեսված է մայիսի 19-ին, այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է փոխարտգործնախարար Պարուհի Հովանեսյանը։ Ադրբեջանի ռազմական ոստիկանությունում հայ գերիներին դաժանցեցի են ենթարկել, դրանք զուգակցվել են սննդից քնից զրկելով։ Այս մասին հրավիրված մամուլի ասուլիսում ասել է միջազգային իրավունքի կենտրոնի ղեկավար Սիրանուշ Սահակյանը։ Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովում պատրաստվում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը, հայտնել է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, հավելելով՝ առաջիկա 6 ամսվա ընթացքում հանձնաժողովը կամփոփի աշխատանքը։